Հանուն հոր եւ որդվոր եւ օգուին սրբո, ամեն։ Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ Տեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Մեր Տեր Իսուս Քրիստոսի հրաշապար համբարձման դոնը, ինչպես նաեւ Սուրբ Հոգու Քալստիան դոնը դոնել է յետք, այսօր հայաստանյաց արաքելական եկեղեցու դոնացույցին համաձայն գսկսին սովորական հարութիան բարձ գիրագիները։ Եվ հետաքրքրական է սիրելիներ, որ այսօր գդոնախմբվի Սուրբ Եղիա Մարգարեի դոնը։ Միակ Մարգարեն է, միակ Սուրբն է, որուն դոնը գիրագի օրով կգատարվի, որովհետև մինչ մյուս բոլոր Սուրբերուն Մարգարեներուն դոները կգատարվին, երկու շաբթի, երեք շաբթի, հինգ շաբթի կամ շաբաթ օրերուն, որովհետև չորեք շաբթի եւ ուրբաթ օրերը բակի օրեր են, դոն չի գադարվիր, Սուրբերուի շադակ չի գադարվիր, իսկ Եղիա Մարգարեին դոնը գիշադակվի գիրագի օր։ Ինչու? Որովհետև Եղիա Մարգարեն ինք երկինք փոխադրվեցավ առանց մեռնելու։ Եվ ինչպես որ Տեր Իսուս Քրիստոս համբարձումը մերջ երկինք ելավ, Եղիա Մարգարեն խորհրդանիշ է հավատացյալներուս, որ մենք ալ հարություն պիտի առնենք եւ երկինք պիտի բարձրանանք։ Ձեզի շատ ամփոփ ձևով պատմեմ, թե ով եղած է Եղիա Մարգարեն, որուն կյանքի մասին գրնակ կարդալ 3-րդ թագավորած գրքի 17 եւ 18 գլուխներուն մեջ, ինչպես նաեւ 4-րդ թագավորած առաջին երկու գլուխներուն մեջ։ Անիկա աղքատիկ ընտանիքի մը զավակն էր։ Աստված զինք որպես Մարգարե ընդրեց, որպեսի իր ճշմարտությունը փոխանցեր ժողովրդին։ Այդ ժամանակ իսրայելի թագավորն էր Հեթանոս դարձած Ակաբ չար թագավորը, որ իր նախկին բոլոր գրաբաշ թագավորներուն մեջ ինք հրճակավոր եղավ, որովհետև ամուսնացավ Փյունիկեցի Հեզաբել անունով գախարդի մը հետ, Հեթանոս աղջկա մը հետ, որ երբ հարս եկավ Իսրայել, Փյունիկեն իր հետ բերավ 1000 գրաբաշտ քուրմեր ու մարգարեներ եւ գոդորել տվավ թագավորին ցերկով բոլոր իսրայելի մարգարեները։ Անոր համար Իսրայելի մեջ գրաբաշտությունը սկսավ արմատն է դել ու ժողովուրդը մոլորին։ Եղիա Մարգարեն աստուծո գողմե զինված, աստուծո նախանցախնդրությամբ լեցված, սկսավ քարոզել ժողովուրդին աբաշխարություն, որպեսի ետ վերադառնան ճշմարիտ աստուծո, լքեն գրաբաշտությունը, եւ քնած թագավորի մոտ, Ակաբ թագավորի մոտ, եւ անոր ըսավ, որ իր այս գադարած բղձության պատճառով երկրի վրա 3 տարի սով եւ երաշտ պիտի լար չորություն։ Ակաբ, երբ լսեց աս մեգը, Եղիա Մարգարեին բերնով ուզեց սպանել զայն, Եղիան անոր ցերքեն փախավ եւ աստուծո հրաշքով ապրեցավ։ Երբ սովի ու երաշտի 3 տարիները ավարտեցան, Ակաբ թագավորին դիմաց ելավ Եղիա Մարգարեն եւ ասաց, որ «Փեր քու քուրմերդ, փեր գրաբաշտ քու մարգարեներդ, Գարմեգոս լեռան վրա, այնտեղ զոհ մատուցանելու, թող իրենք իրեն զոհը պատրաստեն եւ իրեն չաստվածներուն կանչեն, եւ ես իմ զոհս պատրաստեմ եւ Եհովա Աստուծո կանչեմ, որով որ Աստվածը ճշմարիտ է, թող այդ զոհը գրագով այրի»։ Եվ իսկապես եկան փաղի, ուրեմն մարգարեները, փաղը բաշտող քուրմերը, զոհը պատրաստեցին, արդվնե մինչև իրգուն որացին, գանչեցին իրեն չաստվածներուն, ցայն ձպդուն չկար։ Մինչդեռ Եղիա Մարգարեն 12 քարտ հրավ Հագոբի որդիներու 12 ցեղերուն համաձայն, անոր վրա հրավ դախտակներ, զոհը հրավ, ապա հրամայեց, որ չուր լեցնեն այդ զոհին վրա, ամբողջությամբ չուր լեցուցին այդ փոսը, ու ապա
աչքերը երկինք բարձրացնելով ասավ. Տուն ես միակ Աստվածը դեր, ցույց տուր անոնց քո զորությունդ. Եվ երկինքեն գրագ իջավ ու լապեց զոհը, քարերը, տախտակները, նույնիսկ փոս ամբողջությամբ. Եվ այդ ժամանակ ժողովուրդը աղաղակեց ու ասավ. Իսկապես Եհովան է միակ ճշմարիտ Աստվածը. Անշուշտ սպանել դվավ եղյամարկարեն այդ պահաղի, պահաղ չաստուծո բոլոր ծարաները, բոլոր մարկարեները, հեզապել Ակաբ թագավորի գինը փարգացած եւ թագավորն ալ փարգացած նորեն ուզեցին սպանել եղյամարկարեն, անիկա լերներուն մեջ գնաց, Աստված մխիտարեց զայն, անոր հետ խոսելով եւ զանազան հրաշներ ցույց տալով. Աստված օրդնեց եղյամարկարեն, բազմաթիվ հրաշներ գտարեց, ապա օրը հանդիպեցավ Եղիսեին եւ զինք օձեց ու զայն աշակերտ դարձուց, եւ Եղիսեն այլևս անբաժան մնաց եղյամարկարեն։ Վերջավորության Աստուծո կողմէ գրգին անգամ եղյամարկարեն քնած Ակաբ թագավորինքով եւ խիստ հանդիմանությամբ խոսեցավ անոր։ Եվ Ակաբ թագավոր վախծավ Աստուծո զայրույթեն ու զղջաց։ Եղյամարկարեն սիրելիներ, Աստվածաշունչի մեջ գտնվող երկու անձերեն մեկն է, որ երբեք չմեռած։ Առաջինը Ենովքն է, որու մասին կգարտանք Ծննդոց գրքի 5-րդ գլխուն մեջ, եւ երկրորդ ինքն է, որ չմեռավ, այլ երբ Եղիսե իր աշագերդին հետ միասին գտնվեր հորտանանքերին ծայրը, երգինքեն հրեղեն գարկեր իջան, գրագի գարկեր, եւ եղյամարկարեն փոխադրեցին երգինք։ Եղյամարկարեի ներկայությունը գտեսնենք դեր Հիսուս Քրիստոսի այլագերբության ժամանակ, երբ Հիսուսի գողքին երևցան Մովսեսն ու եղյամարկարեները, եւ նաեւ ըստ Հովանու հայտնություն Հովանու գրքին, եւ նաեւ եկեղեցու ավանդության գահավանդ սիրելներ, որ երբ ները հայտնվի Սատանայի ոգիով, ները հայտնվի Հագակ Քրիստոսը, այդ ժամանակ Ենովքը եւ եղյամարկարեները պիտի աշխարհ հայտնվին քարոզեն մարտոց, վերջին առիթը պիտի դան մարտոց, որ Աստուծո դառնան, եւ պիտի սպանվին 3 օր իրենց մարմինները այսպես դուրս պիտի լքվի, բայց պիտի չաբականի այլ 3 օր վերջ հարություն պիտի առնեն։ Ահա սիրելիներ, եղյամարկարեի կյանքը թե որքան կարևոր է։ Այսօր մենք ալ սիրելի քույրեր եղբայրներ պետք ունենք եղյամարկարեի նախանցախնդրությամբ Աստուծո հանդեպ ճշմարիտ հավատք ունենալու։ Մանավանդ մեր ժողովուրդը թմրած է իր քունին մեջ, ապականությունը տարածված է աշխարհին մեջ ու նաև մեր հայրենիքի մեջ։ Արթնանք ով ժողովուրդ, արթնանք, Փավե այլևս ուրիշ շաստվածներու յետևեն երթանք, Փավե այլևս սիրելիներ անդարբեր մնանք, այլ հավատքի չեր մեր անդությամբ պետք է Աստուծո մոտենանք, որպեսի Աստուծո ողորմությունը, սերը եւ ներգայությունը վայելենք։ Ահա ասիկ այս է սիրելիներ եղյամարկարեի կյանքի պատմության ամփոփումը եւ պատկամը։ Եվ քանի որ սկսած եմ ցեզի ամեն գիրագի երկել Ջաշուշ շարագանը, այն շարագանը, որ Սուրբ Աստվածեն ամիջապես առաջ կերկվի, եւ ինչպես ասի Ջաշուշ շարագանները իրենց մեջ գամփոփեն բատկամը օրվան խորուրդին, եւ ցեզի ասկի առաջ երկեցի Հարութիան նվիրված Ջաշուշ շարագաններու առաջին երկու եղանակները, այբցա առաջին ցայնի եղանակը, երբ այբգեն առաջին գողմի եղանակը։ Այսօր պիտի շարունակեմ սիրելիներ ցեզի երկել երրորդ եղանակը, որ կգոչվի երկրորդ ցայն կամ պենցա։ Ուրեմն թագավորին Հավիդենից բարերով սկսող այս երկը, նախ եկեք ցեզի թարգմանաբար գարտամ, եւ ապա ինչպես միշտ երկու դարբերակ եղանակներով երկեմ։ Մեկը որ Էջմիածնական եկեղեցներու մեջ եւ Բորսո եկեղեցներու մեջ կերկվի, իսկ մյուսը որ Գիլիգյան եկեղեցներու մեջ կերկվի եւ Երուսաղեմի մեջ կերկվի։
Ուրեմն 3 դուները փաղկացած է այս շարականն ալ քրած է Անանիա շիրագացին մեծ քրող թվապանակետ երաժիշտ իրեն գվերակրվին հարության հարցերը իրենց բոլոր սարկերով հետեւաբար նաև Ջաշու այս շարականն ալ Անանիա շիրագացին քրած է 7-րդ թարուն գսվի Օրդներկություն մատուցանենք հավիդենական թագավորին, որ գույսեն մարմին արավ եւ աշխարհը հաստատեց անսասանելի հավատքի վրա։ Փառք անոր այժմ եւ հավիդյան։ Փանն Աստված գամավորապես խաչի մահվան համբերեց եւ իր սուրբ արյունը թափեց աշխարհի փրկության համար։ Փառք անոր այժմ եւ հավիդյան։ Աբա փարքորը գսվի եւ գշարունակվի երրորդ տունը։ Աստվածապես հարություն արավ նորապոր քերեզմանեն, լուսավորեց իր սուրբ եկեղեցին, իր անվան քովեստին եւ փարքին համար։ Փարք անոր այժմ եւ հավիդյան։ Ամեն։ Այժմ սիրելներ, ցեզի երկեմ այս սկանչելի շարականը, ուր որ կգտնվիք, որ քաղաքներու մեջ կգտնվիք, Էջմիածնական կամ Գիլիգյան թեմերու մեջ կգտնվիք, սորվեցեք այս շարականները, որովհետև մանավանդ այս շարքը, որ 8 շարականները կփաղկանա, այդ ցայեն մինչև թագեն, այս շարականները ամեն գիրակի, սովորական գիրակիներուն երկվին։ Հետևաբար եթե սորվիք, անպայմանորեն թուգալ պիտի անպայման երկեք։ Եվ միշտ հիշեցեք, Սուրբ Բադրակին պետք է մասնակցել ըզգիզբեն։ Եվ ոչ թե վերջավորության միայն, ոչ թե անպատրաստ մոդենար սուրբ հաղորդության, այլ ըզգիսպեն պետք է սուրբ պատրաստի մասնակցել, որպեսզի Քրիստոսի չարչարակներուն հետ քալենք եւ արժանի լանք իր սուրբ մարմին ու արյան։ Այժմ երկեմ ցեզի սիրելներ Վարդան Սարգսյանի քրած եղանակավորած ուրեմն այս շարականի երկեցողությունը, որ երկվի Էջմիածնական եւ Բորսական եկեղեցիներու մեջ Դեր թագավորյած վայելչությունս կեցավ Թագավորին հավիդենից մադուսուկ զոր ներկություն որի գուսե մարնացավ Հաստատյած աշխարհի հավաց անսահասանելի փառք նմաշ եւ հավիդյան որ գամավ համբեր մահու խաչի աստված բան Եվ եղ զարյուն յուր սուրբ իբր գություն դիեզերած փարք նմաշ եւ հավիդյան փարքոր եւ որդվո եւ օգվույն սրպո Աժմ եմ միշտ եւ հավիդյան սավիդենից ամեն աստվածապես հարուցյալի նորապորիվ իմեն լուսազարդյած է գեղեցի յուր սուրբ Ի պարս եւ ի քովեստ անվան յուրո փարգ նմա աժմ եւ հավիդյան Իսկ այժմ սիրելներ երկեմ ցեզի երկրորդ տարբերակ եղանակը որ երկվի Գիլիգյան թեմերու մեջ եկեղեցիներու մեջ Եվ նաև Երուսաղեմ մեջ Դեր թագավորյած վայելչությունս կեցավ
Թակավորին հավիդենից մադուսուկ զորդներ կություն, որի գուսեր մարմնացավ, հաստատյած աշխարհսի հավաց անսասանելի, փարըք նմաժմ եվ հավիդյան, որ գամավ համբեր մահու խաչի աստված բան, եվ եղ զարյուն յուր սուրբ իբր գություն դիեզերած, փարըք նմաժմ եվ հավիդյան, Հարկոր եւ որդվո եւ հոգվույն սրբո, աժմ եւ միշտ եւ հավիդյաս հավիդենից ամեն, աստված աբես հարուցյալ ինորապորի վիմեն, լուս ազարդյած է գեղեցի յուր սուրբ, իհի պարս եվի, եվի կովես անվան յուրո, Հարկ նմա հաժմ եվ հավիդյան։ Եվ ամա գերկվի Սուրբ աստված, Սուրբ եվ հզոր, Սուրբ եվ ամա, որ հարյարի մերելոց ողոր միամեզ։ Եվ այսպիսով սիրելիներ, հարության ահավասի կտեսնեք, թե շունչը, թե բատկամը այս շարագանի մեջն է։ Եկեք մենք ալ սիրելի քույրեր եղբայրներ, Տեր Հիսուս Քրիստոսի հարության շունչով զինված, նորոգված, մեր աչքերը երկինք ուղենք, ուր եղյա մարգարեն երկինք հափշտակվեցավ եւ հավիդենաբես դիրոջ հետ պիտի ապրի։ Մենք ալ սիրելիներ, երբ հարություն առնենք, երբ դերը վերադառնա ու մեզ երկինք առաջնորդե, հավիդյան դիրոջ ներգայության պիտի ապրինք, ամենասուրբ երրորդության ներգայության։ Եվ այնտեղ պիտի անտիմինք բոլոր սուրբերուն, աստվածամոր, մարգարեներուն, առաքյալներուն, նահատակներուն, մարտիրոսներուն եւ մեր բոլոր հավատացյալ եղբայրներուն եւ քույրերուն, հարազատներուն, որոնք երկինքին մեջ կգտնվին։ Մեծ ուրախություն պիտի լա հավիդենական կյանքի մեջ, ուր այլևս ոչ ցավ, ոչ նեղություն, ոչ պատերազմ, ոչ մահ պիտի լա, որտեղ նախկինները պիտի անցնին եւ հավիդենաբես դիրոջ ներգայության ուրախանալի ուրախալի կյանքով պիտի ապրինք։ Հետևաբար սիրելի քույրեր եղբայրներ, եկեք մեր աչքերը միշտ երկինք ուղենք, երկրի վրա ապրինք նախանցախնդրությամբ, աստուծո նկատմամբ սրբությամբ, ապրինք աստուծո կամքը կատարելով, աբաշխարությամբ, որբեսի արժանի ըլանք հավիդենական կյանք մտնելու։ Աստված ձեզ արադաբես տողորդն է, բարի և օրդնյալ գիրագիծ սեր բոլորին։